Շատ կարևոր հարցազրույց, պարտադիր դիտել։ Բարև ձեզ, այսօր զրուցելու ենք Քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, քաղաքական գիտությունների պրոֆեսոր Լևոն Շիրինյանի հետ։ Պարոն Շիրինյան, շնորհակալ եմ հրավիրվելու համար։ Պարոն Շիրինյան, խոսենք ներքաղաքական իրավիճակի մասին, հատկապես ուշագրավ է այսօր թեման Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությամբ եւ ինքը հայտարարություն տարածելով մասնավորապես նշել էր, որ թե պետության, թե ժողովրդի եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի համար իրենց շահերից է բխում միակ ելքը իր կարծիքով անհաբաղ հրաժարականն է եւ ազգային ժողովի կողմից անձնապահության իրավական երաշխիքների ապահովմամբ նրա թեկուզ ժամանակավոր ապաստանումը արտերկրում։ Այդ պարագայում վարչապետի պարտականությունները պետք է տրվեն անկուսակցական փոխվարչապետի վրա, որն իր չեզոքության հանգամանքով ունակ է ապահովելու արդար եւ թափանցիկ ընտրություններ։ Ինչպես կմեկնաբանեք պարոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը, ըստ էության ինքը առաջարկում է, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա եւ Մհեր Գրիգորյանի գլխավորությամբ երկիրը գնա արտահերթ ընտրությունների եւ ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը անձամբ չպետք է մասնակցի ընտրություններին։ Ուրեմն քաղաքական սոփեստություն եւ մանիպուլյացիա, ինքը բառերը լավ կհասկանա։ Գիտեք, իր ելույթը այնքան է տարօրինակ, ինձ համար շատերի համար գուցե տարօրինակ է, բայց մի բան կա։ Ուրեմն Ղարաբաղ կոմիտեի նախկին անդամներ Քոչարյան Ռոբերտ, կարծեմ եղել է, Ղարաբաղ կոմիտեից է, կարծեմ։ Ուրեմն դրանց սպասարկած Սերժ Սարգսյան, միշտ հետները։ Ուրեմն Լևոն Տեր-Պետրոսյան, Վազգեն Մանուկյան։ Ես մի անգամ այսպեսի բան էի ասել, երբ որ սրանք հայտնվեցին Մանուկյան Վազգենով, ասի, որ այս ժողովուրդը Ղարաբաղի շարժում այդ բանից կոմիտեի առումով բրցում չունի։ Իրենք Հայաստանը տուրբուլենտ շարժման մեջ են դրել 30 տարի։ Տեսեք ուրիշ բանի մասին չխոսում։ Փորացավ ունեն։ Պարզապես ես կարծում եմ, որ ցակումնաբանության հարց կա, որովհետև ինչ եղավ հեղափոխությունից հետո եւ ասենք վարչապետի կամ իրենց ուրեմն լավ հայտնի հավանաբար նախկինում Լևոնի բարական բարձե Նիկոլի հեղափոխության առաջնորդ եւ պետության ղեկավար, կառավարության ղեկավար կառնալը։ Սրանց մոտ ես ներվային իրարանցում եմ տեսնում։ Ես կարծում եմ ցակումնաբանության եւ այլ մութ գործերի մասին է խոսքը, որովհետեւ ըստ էության, եթե մեծ հաջողություններ չունեցավ տնտեսության մնացած եւ այլ ոլորտներում ուրեմն վարչապետի գործունեությունը, բայց ըստ էության պատրանքը Խրուստալը Ջենաբակին փշրվեց երրորդ հանրապետության, պատերազմ առավել եւս բանակի վիճակ եւ այլն տկլոր սեղանի վրա դրեց ամեն ինչ, շատ են անանք ստացած եւ սրանց մի խնդիր ունեն, բոլորը մի խնդիր ունեն։ Տեսեք, ոչ պետության վերակառուցման մասին են խոսում։ Տեր-Պետրոսյանը նշում է, որ դա պետության շահերից է։ Երբ է ասեմ, հա, ոչ տնտեսության վերակառուցման, ոչ ժողովրդի, ոչ հայկական ծովահրեշի ոչնչացման, ոչ էլ կոռուպցիայի վերացման, դա խոսում են։ Դա թույլ է տալիս ինձ ասելու, որ իրենք շատ անանք ստացած են իրենց քաղաքական ցակումնաբանության հարցի բարձրաբանումից։ Ես փակվեմ այստեղ։ Իրենց համար բոլորի դրանք, որտեղ ողերիմ թշնամիներ էին մի ժամանակ, հիշում եք։ Ողերիմ թշնամիները թողած ամեն ինչ Հայաստանի պետական շահի, որի արդյունքը գիտենք, պետության կողոպուտի թալանի արդյունքով, ապա արդյունաբերականացման, ռաբիզացման, ինչ որ Լևոնից է սկսվել, եւ սրանց նաեւ Ռոբերտներին չէ, Արցախիցիկն է բերել, ոչ չէ բերել։ Ուրեմն այս արդյունքի թողած այդ բոլորը ունեն մի խնդիր։ Ինչ անում են չանում, ասենք փորձեցի հավաքական իմաստով, որտեղ ես դա չգիտեմ, վարչապետին սպանել կամ մեկուսացնել առաջի օրը միտինգով գլխավոր շտաբի երրորդ հանրապետության գեներալիտետով, ինչ-որ մասով, եւ բոլոր ցախողվելը դա ժողովուրդը ունի համազգային, համապետական գիտակցություն եւ ընկալում, մեկը վարչապետին չի թողում, եւ նոր հեղափոխության ըստ էության չի թողում, եւ սրանք կպած այդ գործն են անում։
Ես ասեմ, որ իրենց բոլորի շահերից բխում է վարչապետի հրաժարականը շատ է։ Ուրեմն բխում է նաև օտար ուժերի շահերից, որտեղ դա հեռանկարի մեջ գուցե հարցականի նշանի տակ է դնում Հայաստանի անկախությունն ու պետականությունը հեռանկարի մեջ, բայց չի բխում մեր ժողովրդի եւ պետական շահերից։ Դրա համար ուրեմն կարծում եմ, որ այդ հարցը դրա համար ասեցի սոփեստություն կա մեջը եւ այսպես ասեմ, քանի իրենք այդ տեսակետն ունեն, ժողովուրդը ճիշտ է։ Տեսեք, եւ կանգնած է այդ տեսակետին, իսկ ասեմ նաեւ, եթե վարչապետը փորձի, ասեմ ես ճնշումների տակ, քաղաքական, պետական գործիչ է, գնալ ընդառաջ, դա կլինի հեղափոխության եւ ժողովրդի հարցեր, այլ կլինի դավաճանություն, հեղափոխության եւ ժողովրդի շահերից է։ Տեսեք, դրա համար չպետք է գնա։ Տեր-Պետրոսյանի կողմնակիցները նշում են, որ հավանաբար Տեր-Պետրոսյանը հնարավոր հոկտեմբերի 27-ի ռիսկ է տեսնում եւ սրա համար է, որ ինքը առաջարկում են Նիկոլ Փաշինյանին հրաժարական տալ իր անձի նաեւ։ Ես ավելի խորքային ասի, ցակումնաբանության հարց ունեն, ով է բերել իշխանության, ով է Հայաստանը դրել 30 տարի турբուլենտ կամ մրկային շարժման մեջ տարբեր վարիացիաներով։ Հոկտեմբերի 27-ը վարիացիա է, դա մասնավոր դեպք է։ Մարտի 1-ն էլ գուցե կա։ Իսկ դա կրկնությունը հնարավոր է։ Կրկնությունն այսպես է, դա բացառապես կախված է Հայաստանի գործող իշխանության հստակ գործնականությունից, իրավապահ համակարգի եւ որից ես շատ դժգոհ եմ։ Իրենց գործնականությունից դժգոհ եմ, վաղուց այդ հարցերը դատական հարցեր պետք է վերջացած լինեին։ Ուրեմն Հայաստանը ռեկորդ է սահմանել դատական խայտառակությունների իմաստով։ Խայտառակ արեցին Մխիթար Գոշին իրենց դատարաններով եւ այս հարցերը պետք է լուծեին։ Սա նշանակում է, որ վարչապետը պիտի մնա, բայց ռեֆորմներն անի։ Ինչքան որ ձգվել է, ինչ պատճառ, դրանք հաշիվ չեն, որովհետև հաշիվը հիմա, հաշիվը երկրի վերակառուցումն է, որ պետք է լինի։ Ես ասեցի նաև տրամաբանության մեջ այսպեսի հնարք կա, կանոն, եթե դուք եք ասում, կամ եթե X-ն է ասում, եւ ես X-ը գիտեմ ինչ է, նրա հակառակն է ճիշտը։ Ուրեմն, եթե ինքը սխալ է, ինքը մի բան ասում, հակառակ ես անեմ, ճիշտ է լինում։ Հեղափոխությունը շարունակվում է։ Այո, դա այդպեսի բան կա, մոդուս պոնենսի դատողության ձև կա։ Սա մոդուս պոնենսն է, ուրեմն ճիշտը մենք ենք, վարչապետը պիտի մնա, խորհրդարանը իր մեջ ուժ պիտի գտնի, կառավարությունը ռեֆորմներ պիտի անի եւ շարունակի գործունեությունը բաներ կան, մի րոպե։ Իսկ ինչու մեհերի։ Ցակումնաբանության հարցը։ Որպեսզի անկուսակցական։ Դա այդ բլեֆն է դա։ Մեր հայրենակիցները սպիրում բլոֆ են ասում, բլեֆն է։ Ինչու, որովհետեւ մեհերը ֆինանս վարկային նախկին համակարգից է, հա։ Դա ասինքն Հայաստանը աշխարհական կապիտալի ուղղակի ենթակայությամբ։ Ինքը ուղղակի անկողմնակալ անց կարող է դիտարկել։ Չի կարող այդպեսի բան։ Հայաստանում անկողմնակալ մարդ չկա, առաջին էս Ղարաբաղ կոմիտեի էս փունջը, որը պատմությունով մերժվել է հեղափոխությունով, եւ հենց այդ հարց է։ Ըստ էության, այսինքն Տեր-Պետրոսյանի առաջարկից հետևում է, որ երբ Նիկոլ Փաշինյանը չկա գլխավորությամբ ԿՊ-ի, ԿՊ-ն փլուզվում է, չէ՞։ ԿՊ-ն փլուզվում է, Հայաստանը վերադառնում է նախկին վիճակին ուրիշ վարիացիաներով։ Իսկ հնարավոր չի, որ նոր ուժերը տեղը զբաղեն։ Առայժմ չէ, նրանք ընտրությունը, այդ պարագայում ընտրությունն է ֆիկցիայի վերածում, ասում են, ուրեմն ինքը լավ ընտրություն կանցկացնի։ Երաշխիքը ո՞րն է։ Երաշխիք կա, որ մեհերը։ Չեզոք է։ Ինչից է չեզոք։ Բանկային ես դուք եք ընդունում եք։ Ինքը բանկային համակարգից է թե չէ նախկին։ Կապերը կտրել է։ Չեմ կարող ասել։ Դե չեք կարող ասել, ես Լևոն Տեր-Պետրոսյանն եմ ասում։ Ինքը ինչի իրար խառնվել։ Մենք ճիշտ ենք, պետք է գնանք առաջ։ Իսկ հնարավոր է, որ Նիկոլ Փաշինյանը կեղծ ընտրություններ է։ Ոչ։ Տեսեք, եկեք տեսականորեն նայենք։ Ինքը այդ հնարավորությունները ունի։ Հնարավորությունը, որ ուրեմն ադմինիստրատիվ ռեսուրսի տիրում է, նա էլ կարող է անել, բայց ես դա նշանակում է, եթե
Փաշինյանը ինքը կերծի ընտրությունները, դա իր քաղաքական մահը կլինի, այն ժամանակ դավաճանություն կլինի։ Իսկ տիրապետում է ռեսուրսներին Փաշինյանը։ Դե ի՞նչ անում, ինձ են ենթարկում, գլխավոր շտաբին չէ կամի արեց, սուսս կլես տեղը նստեց։ Էլ մնացած մի ժամանակ էլ ԱԵՑ-ի չէ, ասում էին ղեկավարը փոխում, նրանք էին հավալի կամի անում, հիմա նորից կարգավորվեց, որովհետև կայուն ժողովուրդը մնում է վարչապետի հետ, նույնիսկ այն սքագիր ժողովուրդը, որ պատերազմում, սա համաշխարհային պատմության եզակի դեպք է, սքագիր ժողովուրդը կորուստ կրած վարչապետի հետ է։ Հիմա դատական համակարգը այս ռեժիմի թուլությունն է։ Հիմա տեսեք ինչ եմ ասում։ Ազգային ժողովը հիմա կարող է, որովհետև օրենքի իմաստով սահմանադրական Երկիրը խորհրդարանական ազգային ժողովն առաջնային մանդատը, վարչապետը չի։ Այնքան են անձի վրա կենտրոնացել, խեղաթյուրում են ամեն բան, ինչպես արել են իրենց կառավարման տարիներին։ Մի անձից կախվել են, փոք չեն գալիս, որտեղ սիմվոլն է, հեղափոխության սիմվոլն է։ Հիմա կարող ես ԿՊ-ն կարող է վաղը նիստ անել, նոր վարչապետ ընտրել։ Չէ, կարող է կասեցնել դատական համակարգի բոլոր դատարանները օրենք ընդունել քվեարկությունով մի, իրենք թիվ ունեն, կասեցնել այդ աշխատանքը 3 օրվա մեջ Հայաստանում ինչ կան, ուրեմն բան ջերմաչափեն բոլոր դատավորներին, նախկիններին եւ ինչ կան երիտասարդ անգործ կա իրավաբանական, իրավագիտական ապրությունով։ Այս դատավորներին փորձել դատարանները գործեն աշխատանք։ Սա իր աքիլեսյան կարշաբանն է, որովհետեւ գողապետությունը դիրքավորվել է ուրեմն բաներում, դատարաններում, այդ համակարգով է դիմադրում։ Փորձեցին բանակը, դե բանակը ժողովրդական մնաց, այդ գեներալները այդքան ոգի չունեին, որ մինչև վերջ գնային, ուղղակի թփրտացին եւ այլն, բայց չկարողացան, ուզում եմ ասել, հիմա դրա համար ես առաջարկել ունեմ, շատ չկենտրոնանամ քեզ հարցերի բոլորս եւ որոնենք զարգացման ուղիներ տնտեսության մեջ, մշակույթի մեջ, հոգեբանական եւ բանակի վերազինման, անվտանգ սիստեմի, որտեղ ժամանակը մեզ չի սպասում։ Իսկ ամեն դեպքում պետք է գնալ արտահայտ ընտրությունների։ Իմ կարծիքով ոչ, հիմքեր չկա։ Ազգային ժողովն ունի մեծամասնություն, կառավարությունը ազգային ժողովը ճգնաժամ չունի, որտեղ այն ընդդիմություն կոչվածները դուրս չեն եկել, չէ՞։ ԿՊ-ն ունի ձայների որոշակի քանակ, մի քանիսը դուրս են եկել ամեն դեպքում դեռ մեծամասնություն։ Այսինքն ազգային ժողովը ոչ մի ճգնաժամ չունի, մնացածը տեսեք ինչ է լինում, ես սկզբունքային հարց եմ դնում, եւ տեսեք Վազգեն Մանուկյան, Լևոն Տեր-Պետրոսյան, բոլորը չեն խոսում ինչի մասին, ինչ ծրագրով է գալիս, ինչ է փոխելու այս երկրում, կրկնենք սոցիալական ոլորտում, անվտանգության ոլորտում, մշակույթի ոլորտում, ուրեմն քաղաքականության եւ գեոստրատեգիա եւ այլն, ինչ է փոխելու։ Այս մասին խոսք չկա, որ լցվեն խորհրդարան, լավ է լինելու։ Հիմա դրա համար ես կուզենայի, որ ԿՊ-ն դիրքորոշվեր, ինքը իշխանությունը իսկական իմաստով վերցներ իր ձեռը, եթե իր թերություններ կան իր շարքերում եւ կան մարդիկ, որոնք կարող է վարկապետում են սրանց եւ ժողովրդին են ասել, այս սխալներն արել ենք։ 2 տարվա մեջ այս բաներն արել ենք եւ ինքը երկրի կայուն եւ պինդ կառավարումով գնար 2 տարի մնացած ժամկետում կառավարման, իսկ կուսակցությունները բոլորն անխտիր նախապատրաստվեին խորհրդարանական ընտրություններին։ Այդ բարակը մենք եւ գային մրցույթի։ Ինչ է, չէ, ընտրությունը մրցույթ է, ժողովուրդն էլ ապահով ձևով քվեարկեր, ընտրեր։ Հիմա տեսեք ինչ կա, երկրորդ վտանգ Հովհաննես որն է, հետևյալի մեջ է։ Եթե ընտրությունները լինում են, չգիտեմ, մի քանի, որ դատարաններն են վեճերը լուծելու, կարող եք պատասխանել։ Գործող ինչ անելու, այս բազարը չի սարքելու, մաֆիայի շահերը չի սպասարկելու, երկրորդը, ուրեմն, որ սահմանադրական դատարանն է, որը այսպես այս ժողովրդի կյանքը կերավ 2 տարի, չէ մի տարի։ Այդ հարցը փակված չի։ Երկրորդը փակված էլ չի։ Երրորդը, որ ոստիկանությունն է եւ անվտանգությունը, որ կարողանալու են կայուն եւ հանգիստ վիճակ պահել, ընտրությունը դա է ենթադրում։ Եվ երրորդը, պետք է ժողովրդին անընդհատ ստրեսի մեջ պահել։ Մարդիկ թող իրենց բերքը ցանեն մի քիչ, ոնց ասած։ Դե նշվում է, որ արտահայտ ընտրությունը այդ ստրեսը, այդ ճգնաժամը չի կարող անել։ Մենք ապուշ չենք։ Մենք
նայեցեք, ես առաջարկում եմ մարդկանց քաղաքական հոգեբանություն կարդան, սոցիոլոգիա կարդան, ու ասելով չի, իրենք ինչ ասես ասում են։ Ինչ են ասում։ Վարչապետը գնա, խումբ անկա, ասում են հիմա ինչ է Պուտինի գծած սահմանը հաշտության հետ համաձայնագիր չեղյալ եք, այ ոչ ասում են, բա ի՞նչն եք փոխելու։ Հասկանում եք ոնց է։ Եվ այսպես մնացածը մենք կուսակցությունները պատրաստ ենք իսկական ընտրությունների։ Ժողովուրդը կա ընտրի հանգիստ վիճակում, ոստիկանությունն գործ արած լինի, անվտանգություն եւ այլն։ Եվ այս նաեւ 10-20 դատական գործեր կան, չէ՞, Հայաստանը կողոպտազների, այս դատական գործերներն ինչ որտեղ հասած լինեն։ Պարոն Շինյան, տեսեք, ամեն դեպքում իշխանությունը առաջարկում է արտահայտ ընտրությունների գնալ եւ կարծես թե այս առումով մինչեւ ամենայն դեպս Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը ձևավորվում էր կոնսենսուս այս հարցի շուրջ։ Հիմա Լևոն Տեր-Պետրոսյանի այս հայտարարությունից հետո հնարավոր է քաղաքական դաշտում այնպիսի փոփոխություններ լինեն, որ արտահերթը նորից հետաձգվի։ Կամ ես կարծում եմ, որ չի ստացվել ընտրություն, այս վիճակում նաեւ ֆիզիկապես պահելն է դժվար լինելու։ Մենք չգիտենք, թե նաեւ օտար պետություններն ինչ միջամտություն են անել այս օրերին Ադրբեջան։ Բանակը պետք է կայունանա, չէ՞, անվտանգության ուժերը պետք է ուշքի գան։ Ու մենք պարտություն ենք գրել, հենց այն խոսում ապուշապ լուծոր հաղթել ենք։ Հազիվ պարտվել ենք եւ պարտվել ենք օբյեկտիվ ձևով։ Չեն կարողացել կառավարել, բանակն այդ վիճակում չի եւ այլն եւ կատարել են Մոսկվայի կամքը 2+5 հանձնել են մի քիչ էլ ավելի։ Դե չկա այդ մասը։ Բայրակթարի վրա է գցվել ամեն ինչը։ Հիմա հարցազրույցների շքերթ է։ Հասկանում եք։ Հիմա դրա համար ես ասում եմ, որ ճիշտ կլինի, որ քաղաքակետը ասում է, որ ընտրություններ լինեն ժամկետի, բայց ապահովի մնացած վիճակը։ Հիմա դուք ասում եք, թվում է կոնսենսուս, ինչի հիման վրա եք ասում, դա Հայաստանում քաղաքականություն ունի վատթարագույն գավառական ավանդույթ, ինտրիգան։ Տեսնում եք, ոնց որ այս կայքեջերն են աշխատում, չէ, ժողովրդի կյանքը կերան, թուրքի համար են աշխատում, օտար ուժի համար են աշխատում, ժողովրդի կյանք ուտելու համար են աշխատում, օբյեկտիվության համար չեն աշխատում։ Դրա համար քաղաքականությունը պետք է բերել բաց իրականություն, սեղանի վրա բոլորին տեսանելի, ինտրիգային։ Իսկ այդ իմաստով կարծում եմ կոնսենսուս չկա, չի կարող լինել։ Բայց իմ ասածը Վազգեն Մանուկյանի ասածի նման չի, որ չլինի ընտրություն, ոչ, ընտրություններին գնանք ժամկետին, այդքան համբերություն, ասի, բայց կուսակցություններն ու պետությունը պատրաստ են ընտրությունների տնտեսություն ռազմական գործեր։ Ամեն դեպքում, եթե նույնիսկ հերթական ընտրությունների գնանք, ընտրական օրենսգիրքը պետք է փոխել։ Ընտրական օրենսգիրքն է, սահմանադրությունն է, հազար բան է խոստացած ժողովրդին, խոստացել են, որ գողացողներին ունեզրկելու են, դատական գործեր են լինում, ինչ եղել։ Ընտրական օրենսգիրքը պետք է կարգի գա, չէ՞։ Այո, ընտրական օրենսգիրքի փաթեթը արդեն ներդրվել է իմ քայլի կողմից։ Դուք ծանոթացել եք, ունեք։ Չգիտեմ, զբաղված եմ եղել։ Իսկ այսինքն բայց ամեն դեպքում գտնում եք, որ գործող ընտրական օրենսգիրքը պետք է փոխվի։ Ուրեմն միանշանակ պետք է փոխվի, բայց այս սահմանադրությունը փոփոխություն չունեցավ, վերարտադրվել է նույնը։ Մեխանիզմը չի փոխվում, վերարտադրվելու է նույնը։ Վարչապետը առաջարկել է սահմանադրական փոփոխությունների առումով, որ վերադառնանք կիսանախագահական համակարգի, դուք որ կողմնակից։ Ես Սերժի ժամանակ դեմ եմ եղել այն վիճակից այստեղ հասնելը։ Ոչ թե դեմ եմ եղել խորհրդարանականությանը, որովհետև խորհրդարանական պետությունը պահանջում է կայացած կուսակցություններ, քանի անգամ չկան դրանք։ Չկա համակարգ։ Չկան, եթե չկա չեն ասում։ Ինքը պետությունը կործանելով գնաց որպես ինքը իր գերտաստանով եւ այսպես ասած մանգլավիկներով մնար։ Եթե չասում են 40 տարի պետք է մնա մենը։ Ինքը պետք է մեռներ, հետո այն եկողը պետք է մեռներ, մինչև եւ նույնիսկ խնդիր ուներ, որ նոր սերունդ պետք է բերի, հո ձեզ չէր բերելու, այդ սերունդն էր բերելու, որ այսօր փողոցում է լացված։ Հիմա դրա համար դեմ եմ եղել, այդ ասել եմ ինչի համար, բայց հիմա նորից կրկնելը կարծում եմ նորից սխալ կլինի, որովհետև կա երկրորդ փաստը նաև հեղափոխությունը օբյեկտիվ հիմք է ունեցել, այդ գցում են մի մարդու վրա, այդ մի մարդը հեղափոխություն չի արել, այդ մարդը ժողովուրդը նրա հետևից գնացել է, ինչպես աշխարհում լինում է, նա էլ տեր է եղել այդ գործին։ Ես մտածում եմ, նա իրենք ընդհանրապես հավանաբար այդ ԿՊ այսօրվա ակտիվը չի էլ մտածել իշխանություն վերցնելու մասին, կլինեին օպոզիցիա, լավ, եւ այլն, ասենք, ենթադրում եմ։ Հիմա այս բարակայում այս հարցերը պետք է կողքի դնել եղել է եւ պիտի լավացնել խորհրդարանական հանրապետության վիճակը։ Ինչն է գլխավորը։ Գլխավորը
թևերի հավասարակշռում եւ նրանց ուրեմն հակակշռումն է, այստեղ է խնդիրը։ Եվ նաեւ ավելորդ այդ բաները վերացնելը։ Դրա համար ես ժամանակին առաջարկեմ հիմա վերեք վերցնենք որևէ զարգացած հաջողակ երկրի սահմանադրություն քրիստոնյա երկրի, ուտե մշակույթի հարց ունենք մենք։ Ասենք առաջարկել եմ Ավստրիայի պետության բերեք սահմանադրությունը դնենք կոնսպեկտավորենք, որտեղ Քեմալից օրինակ վերեն, ինչքան սիրեն, չսիրենք, չէ, ես ապարզ ատում եմ։ Նա Թուրքիան երբ որ հանրապետություն հռչակեց, քաղաքացիական օրենքը վերցրեց շվեյցարականը, լավն էր, քրեական ու դե մաֆիա ունեին, վերցրեց իտալականը, կոնսպեկտավորեցին, հարմարեցրին դրին, ասես բան չկար օրեմից։ Եվ հիմա արդյունքում Թուրքիա կա։ Ես առաջարկում եմ, որտեղ այդ պետությունն ինչի համար եմ այդ սահմանադրությունն առաջարկում, մոդելը լավն է, մոդելի մասին է խոսքը։ Եվ 20 թվականից սահմանադրություն չի փոխվել։ 20 թվից 29 թվին ինչ-որ խմբագրում են արում, ինչ է։ Այսինքն, այսպես հարցը փակ է։ Պարոն Շինյան, եթե այնուամենայնիվ գնանք արտահերթ ընտրությունների, ձեր կուսակցությունը քրիստոնեական ժողովրդավարական կուսակցությունը մասնակցելու է այդ։ Որպես աճ կենտրոնի կուսակցություն։ Իսկ միանակ եք գնալ ընտրություններին, թե։ Այո, ինչու՞ պիտի միանանք որևէ մեկին։ Ես ընդհանրապես Հայաստանում կոալիցիաներից վախենում եմ, որտեղ փորձ կա պատմական էլի, գրքերը նայեք, մարդկանց տեսեք, այդ կոալիցիաները դառնում են կապանք, որտեղ գործում է կոնսենսուս։ Չլողացած հետը կհայտնվի, կսկսի խափանել ամեն ինչ։ Հասկանում եք ոնց է։ Եթե հետո կարելի է, եթե հարցը հրատան ընտրություններից մի շաբաթ առաջ արդեն կարելի է տեսանք ուրվագիծը, պատկերացրենք ամեն ինչը անպայման քաղաքական, գաղափարական պլատֆորմի հիման վրա արժեքային համակարգի այնտեղ արդեն դիրքորոշվել, բայց հիմա մենք կգնանք ուրեմն ընտրություններ բարական է, կգնանք մինչև այդ մի շաբաթը ոչ մեկի հետ կհամագործակցենք, ոչ թե ինչ-որ բան կսարքենք եւ այլն, բնական է որ շատերի հետ լավ կհամագործակցենք, մյուսերի հետ չէ, դա արդեն տակտիկայի հարց է, նպատակի, վերջի օրը կտեսնենք ինչ վիճակ է առաջանում, որոշում կայացնենք, ինչն է արդյունք։ Շնորհակալ եմ, պարոն Շինյան։ Խնդրեմ։